Նորմալ է, որ Տիգրան Ավինյանը տրանսպորտում չվճարող քաղաքացիներին անվանում է բեռ։ Աննորմալ է, ոնց ասեմ ձեզ, աննորմալը իրանք են, որ կարողանում են այդ կարգի իրանց դրսևորեն, ուրիշ բան չեմ կարող ասել։ Իրանք պետքա մեր ժողովրդի վրա զարմանում եմ, որ այդքանի այդ վիրավորանքները իր ճակատին, այդ պիտակավորումներ ստանում, նորից կարան ասեն ՔՊ։ Գիտեք, ես չեմ արդարացնում չվճարողներին, դա իրանց խնդիրն է, թե ինչի չեն կարողանում, բայց Ավինյանը վաղուց իր չափերը կորցրել է, երևի իր հորից է սովորել։ Նորմալը նորմալ չէ, հիմա ինքը տենց ա ուզում երևի։ Ուրեմն բոլոր թոշակառուները ստեղծել են, արարել են եւ այսօր իրենց մատուցել են մի հատ շքեղ պետություն։ Մենք բեռ չենք եւ ոչ էլ Արսեն Թորոսյանի ծնողներն են բեռ, որոնք կարծում են մասնակցել են այդ ստեղծման։ Այ Արսեն Թորոսյանը եւ իր նմանները բոռ են, բոռ, ուրիշ ոչ մի բան։ Չեմ լսել։ Մինչև ինքս չլսեմ, կարծիք հայտնել չեմ կարող։ Չէ, իհարկե ոչ։ Ես համամիտ չեմ այդ արտահայտությանը։ Ինչու է նման արտահայտություններ անում։ Ինչ կարող եմ ասել։ Ամեն դեպքում հաճելի չի այդպիսի արտահայտություններ, որ անում են ժողովրդի հանդեպ։ Դե իհարկե նորմալ չի, նորմալ քաղաքապետը պետք է նորմալ պահի իրեն բոլոր առումներով։ Ինչ ասեմ, Ինչու է նման արտահայտություններ իրեն ցույց տալիս։ Որովհետև իրանք չկան այդքան։ Բեռ են, բա ինչ է։ Այո, իսկ ինչի՞ պիտի չվճարեն։ Ես վճարեմ, իրենք չվճարեն։ Մի անգամ փորձեք նստեք ու կտեսնեք ոնց են մարդու ներվերի վրա ազդում, դիտմամբ դռացնելով ու նայելով, որ վճարեն։ Նորմալ է։ Իհարկե նորմալ չի։ Իհարկե չի կարելի անկախ ամեն ինչից ղեկավար անձնավորություն ոնց կարելի է քաղաքացին։ Նման բան տանելի չի ինձ կարծիքով, չգիտեմ։ Ինչու է նման արտահայտություններ իրեն թույլ տալիս։ Ինչ ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, ասած ինձ համար անսովոր բան է, թե ոնց կարելի է։ Այն դեպքում, որ մարդիկ իրենցից են օրինակ վերցնում, իրանք պիտի օրինակ ծառայեն մարդկանց, պիտի հայերեն խոսեն, մաքուր հայերեն լեզվով խոսեն, անպատվել լինեն, քաղաքացու նկատմամբ ընդհանրապես վերաբերմունքը պիտի շատ ավելի համեստ լինի, ավելի հանգիստ լինի։ Քաղաքացին դրանից պիտի բավականություն ստանա, որ ղեկավարը իր նկատմամբ նման վերաբերմունք ունի։ Էլ ուր մնաց, որ քաղաքացու նկատմամբ նման վերաբերմունք, որ տանելի չի։ Իմ կարծիքով այդպես է։ Բեռ դե չի ասի, որ նորմալ է, բայց դե ամեն մարդ էլ պարտավոր է, որ վճարի։ Պարտավոր են, որ վճարեն բոլորն էլ։